2019 թվականի առաջին երամսյակում գերակա ոլորտներում, ահա այսպիսի որոշումների շրջանակում, կառավարության որոշումների արդյունքում հաստատվել է 13 ծրագիր, ինչի արդյունքում ակնկալվող ներդրումների ծավալը կազմել է 146 միլիոն ԱՄՆ դոլար, իսկ ակնկալվելիք աշխատատեղերի թիվը 912։ Խոսքը միայն այս արտոնյալ ռեժիմով տեղի ունեցող ներդրումների մասին է։ Համեմատության համար 2018 թվականի առաջին երամսյակում հաստատվել է 6 ծրագիր նույն ժամանակահատվածում, երամսյակում առաջին, որի արդյունքում ակնկալվում էր գեներացնել շուրջ 5 միլիոն դոլարի ներդրում և 140 աշխատատեղ։ Այսպիսով, 2019 թվականի առաջին երամսյակում, 18 թվականի առաջին երամսյակի համեմատ նշված ցուցանիշները ներդրումների մասով աճել են 27 անգամ, իսկ աշխատատեղերի մասով 65 անգամ։ Իհարկե, սա պայմանավորված է համեմատության բազայի ցածր լինելով, և հասկանալի է, որ նման տեմպերով աճերի զուգընթաց արդեն աճի տեմպը որոշակի կնվազի, որովհետև քիչի վրա ավելացումը մեծ տեմպերով է տեղի ունենում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, այս միտումը կարևոր էր արձանագրել և բարձրաձայնել, մոտավորապես նույն իրավիճակն է նաև 2017 թվականի առաջին երամսյակի համեմատությամբ, այնտեղ էլ մի քանի անգամ, մոտավորապես նույնքան անգամ առաջին երամսյակում ծրագրեր եղել են քիչ, 10 նախագիծ է եղել, ներդրումների ծավալը 16.2 միլիոն դոլար, համատության համար հիշեցնեմ, որ այս տարի առաջին երամսյակում 146 միլիոն դոլար և աշխատատեղեր ակնկալվող 252 աշխատատեղեր, այս տարի 912 աշխատատեղ, այնպես որ, բայց մենք իհարկե հիշում ենք, որ պայմանավորվել ենք, որ այս ծրագրերը բոլորը պետք է մոնիտորինգ անենք, որպեսզի նաև արդեն փաստացի ոչ միայն ակնկալվող արդյունքների մասին ունենանք հայտարարություններ և գնահատականներ, այլև արձանագրված արդյունքների մասին։